Facebook-ի ճեղքերի միջից մենք հայտնաբերեցինք մկների բներ, թռչունների բներ։ Վերևից մխլորտային տեղումները, տակից գրունտային ջրեր եւ այլը խարխլել էին կառույցը։ Տիպիշներ ավ կախված օդի մեջ, որ կարող է, չգիտենք, վաղը թե մի ամիս, թե երկու տարի հետո կարող է թափի։ Ոնց որ մետաղական զամբյուղ էր կառուցած, որի մեջ ուղղակի քարակտորներ էին։ Աստված մի արած է, որևէ երկրաշարժ կարող էր շատ-շատ բաներ անել։